Ականջալուր լինելու նաև հասարակության պահանջներին, երբ որտեղ պահանջը հասունացել է սահմանական մարաթոնների, մենք ընտրել ենք այն հարցերը, որոնք կարծում ենք, որ անհրաժեշտ է։ Հիմա եթե կլինի արտախորհրդարանական ընդդիմության կողմից առաջարկ, մենք պատրաստ ենք քննարկել։ Բայց եթե դուք ինձ հիմա հարց եք տալի եւ պատասխան եք տալու, կամ ես կարծում եմ, որ ինձ կարծիքով անհրաժեշտ կամ ընդհանուր կառավարությունը մոտեցումները արդեն ամրագրված են դատա իրավական Ce vorbim de noi, dacă am stat stari, nu-i doar ce avem în afară, nu știu.
կա թերևս փոփոխություն։ Կարիք է հետո շարունակել է իր միտքը, որ եթե ներկայացվեն այնպիսի փաստարկներ, որ մենք գտնենք, որ այո, կա անհրաժեշտություն, մենք անպայման է փոփոխություն կանդառնանք։ Քաղ հասարակության կողմից, լայնորեն քննարկվել է դատական համակարգչական վստահության խնդիրը, եւ մենք չենք կարող այդ հարցին չանդառնանք։ Բացի դա, կան այլ հարցեր, օրինակ, նույն իմ ասած վերպետական մարմինների անդամակցության իրենց իրավական ասերի, որոնք կարելի է այսպես մեր իրավական ծառայության պրակտիկայում կառավարության աշխատանքում, օրինակ, մենք այդպիսի հարցեր են, որը որ մենք նկատել ենք դատա իրավական ռազմավարությամբ գրել ենք, դա միանշանակ սպառիչ չի, եթե այլ դրույթներին անհրաժեշտություն է, անպայման անհրաժեշտ է, եւ կլսենք իրավական գիտնականների կարծիքը, որն դա այն հարցն է, որը կտրվի բոլոր դրական բացասական հնարավոր է հաշվի կառնենք, մասնագիտական քննարկումների, խորհրդարանական, արտախորհրդարանական հետ քննարկումների համատեքստում։ Իսկ հաշվարկել եք գործընթացը որքան է տևում։ Այո, հաշվարկել ենք, կարծում եմ, որ տարվա վերջին արդեն պատրաստ կունենանք նախագիծ, որը հնարավոր կլինի դնել ԱՆՓ-ի։ Նաև նախատեսում ենք միջազգային գործակալության հնարավորությունը, այսինքն